Մարզպետ եմ ելել Վայոց Ձորում, գիտեմ էլի, այ ախպեր։ Մինչև 18 թիվը ջերմուկցիները ահը սրտում ապրում էին։ Այ ախպեր, գիշերը չեն կարում հանգիստ քնեին այդ մարդիկ, որովհետև գիտեին, էս սարերը հայկական, այդ հիմա Քյալբաջարով, մինչև Ղարաբաղ, բան, ահը սրտները, այդ մարդիկ չէին իմանում ոնց քնեն, ոնց ելնեն։ 22 թվին, այ ախպեր, 20 թվին նախ, բերին սահմանը հասցրին Ջերմուկի վերևը։ Ջերմուկը դարձավ սահմանամերձ քաղաք։ Էդի ասին քիչ է։ 22 թվին էլ ջերմուկցիները իրանց ականջներով ռումբերի պայթյունի ձայնը լսել են։ Իրանց աչքերով այդ հրետակոծության հետևանքները տեսել են։ 3 ամիս իրանց երեխեքին տունը տեղը վերցել էին, քաղաքից փախել էին, որովհետև քաղաքը պոլիգոն էր, ասենք այնտեղ փակել էր, որ ուզեին էլ չէին կարա գնային։